Իսպանացի գրող Գոնսալո Գուարչն արդեն երկրորդ անգամ է մայրաթոր Սուրբ Էջ միացնում։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդին անձամբ նվիրեց իր 3 վեպերի ռուսերեն թարգմանությունները. Հայոց կտակ, հայկական տոհմածար, սպիտակ լեռ գրքերը դարասկզբին հայերի դեմ իրականացված ցեղասպանության հանգամանքների մասին են։ Հեղինակն առաջիկայում պատրաստվում է երագրությունը թարգմանել նաև անգլերեն և ֆրանսերեն։ Ամեն անգամ Հայաստան գալիս ես շտապում եմ Մայրաթոր Սուրբ Էջ միածին, տեսնելու ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդին և ստանալու նրա օրհնությունը։ Սա հայերի հոգևոր կենտրոնն է, իսկ ես ինձ արդեն վաղուց կիսով չափ հայ եմ համարում։ Հայերի նկատմամբ ունեցած բարեկամական և ազնիվ վերաբերմունքի համար վեհապար հայրապետը իր գնահատանքը հայտնեց Գոնսալո Գուարչին և նրա ընտանիքին։ Գարեգին երկրորդը նշեց, որ պատմական արդարության վերականգնումը ոչ միայն մեզ հայերիս համար է կարևոր, այլև ողջ մարդկության, ուստի իսպանացի գրողի գործը համամարդկային արժեք ունի։ Գարեգին երկրորդի հետ հանդիպումից հետո իմ կատարած գործն ավելի է արժևորվում ինձ համար։ Ես հասկանում եմ, որ իմ գրքերը կարող են դրական ազդեցություն ունենալ հայկական հարցի ճանաչման գործում, և Մայրաթորից աշխատելու, ստեղծագործելու նոր լիցքերով եմ հեռանում։ Գոնսալո Գուարչը վեհապար հայրապետին ներկայացրեց նաև զավակներին, ովքեր պիտի դառնան իր գործի շարունակողները։ Հունիսի 24-ին իսպանացի գրողը Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից կպարգևատրվի Մովսես Խորենացու շքանշանով։ Լուսինե Բալյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։Երեք Մայրաթորի Վաչե և Թամար Մանուկյան Մատենադարանի սրահներից մեկում շքանշանների հանձման արարողություններ։ Վեհապար հայրապետի ձեռամբ հայ առաքելական եկեղեցու Սուրբ Ներսես Շնորհալի պատվո բարձր շքանշանի արժանացան երկու նվիրյալներ՝ Լազեր Սուջյանն ու Լաուրա Հարությունյանը։ Նրանք երկար տարիներ աշխատել են Հայաստանի Հանրապետության կրոնի գործերի պետական խորհրդում։ Լազեր Սուջյանը նախագահել է այն, իսկ տիկին Լաուրան, պարոն Սուջյանի խոսքով, այդ խորհրդի հիմնասյուներից է եղել։ Նրանց ջանքերով խորհրդային տարիներին Մոսկվայի Կրեմլում առաջին անգամ անցկացվել է հայ եկեղեցու գանձերի ցուցահանդես, որը մի քանի տարի անց տարվել է նաև Ֆինլանդիա։ Սուջյանի նախագահության օրոք Մայրաթորին վերադարձվել են Հաղպատը, Սանահինը, Նորավանքը և պատմական այլ վանքերու եկեղեցիներ։ Վաստակյալների կյանքն ու գործունեությունը ներկայացրեցին գործընկերները։ Արարողակարգի համաձայն Էջմիածին նիհորե շարականի երգեցողության ներքո հանդիսավորությամբ սրահ բերվեցին Գարեգին երկրորդ հայրապետի սրբատար կոնդակներն ու շքանշանները։ Տիկին Լաուրա Հարությունյանին պարգևատրելու մասին կոնդակն ընթերցեց Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանը։ Լազեր Սուջյանի պարգևատրության կոնդակը հնչեցրեց Տեր Մարկոս եպիսկոպոս Հովանիսյանը։ Այնուհետև հայոց հայրապետը ջերմ բարեմաղթանքներով մեծարյալներին հանձնեց շքանշանները։ Փառք ու պատիվից, որ այդ դժվարին ժամանակներում կարողացաք կամք, ոգի, նկարագիր դրսևորել, նեցուկ դառնալու հայ եկեղեցուն, պաշտպանելու նրա շահերը։ Թող Տիրոջ օրհնությունը լինի ձեզ վրա։ Մենք շնորհակալ ենք ձեզ, սիրելի տիկին Լաուրա և սիրելի պարոն Սուջյան։ Մնացեք Աստծո օրհնության ներքո, ձեր ընտանյաց անդամներով, ձեր ողջ բարեկամներով ու հարազատներով։ Տեր օգնական ձեզ։ Սա ամենաերջանիկ օրերից մեկն է ինձ համար, որ ես այս պարգևն եմ ստացել և վեհապարը գնահատել ես ամեն ինչ։ Շատ շնորհակալ եմ։ Ես ուղղակի շատ հուզված եմ և երջանիկ եմ, որ իմ համեստ գործունեությունը արժանացավ այսպիսի Մայրաթոր Սուրբ Էջ միածինի բարձր շքանշանի։ Կարինե Հարությունյան, Ռոբերտ Խարազյան, Եկեղեցական կյանք։
Կանադահայ մի խումբ երիտասարդներ նամակ են տարածել ի պաշտպանություն Կանադայի հայ առաքելական եկեղեցու թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի։ Նրանք մասնավորապես բողոքում են Կանադայի հայոց թեմի պատգամավորական վերջին ժողովի քվեարկության դեմ, որով թեմի առաջնորդ է ընտրվել Տեր Արեն Աբեղաճեպեջյանը։ Բողոքում մասնավորաբար ասվում է, ավելի քան 10 տարի Բագրատ Սրբազյանը հանդիսանում էր հայ առաքելական եկեղեցու առաջնորդը։ Իրան սահման նվիրվածությամբ Բագրատ Սրբազյանը մեծ ավանդ ունի Կանադայի հայ առաքելական եկեղեցու թեմի ամրապնդման և կանադահայության համախմբման գործում, ասվում է տեքստում։ Մինչդեռ մի խումբ մարդիկ կուսակցական շահերը վերդասելով եկեղեցականից կազմակերպել են անարդար քվեարկություն։ Սա ոչ հարգալից քայլ է ուղղված հայ եկեղեցու և նրա հետևորդների դեմ։ Չհանդուրժելով անարդարությունը, կանադահայությունը համախմբվել է ի պաշտպանություն Բագրատ Սրբազյանի։ Այս ուզումների ու անհանգստությունների առնչությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տեղեկատվական բաժինը հաղորդագրություն է տարածել, որում մասնավորաբար ասվում է, որ Կանադայի թեմի նորընտիր առաջնորդ Արեն Աբեղաճեպեջյանը թեմում համերաշխության վերահաստատման համար որոշում է կայացրել չստանձնել թեմական առաջնորդի պաշտոնը։ Ստեղծված կացության մեջ թեմական խորհրդի խնդրանքին ընդառաջ Կարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթորի վանական խորհրդի և հրատարակչական բաժնի տնօրեն Նաթան Արքեպիսկոպոս Հովանիսյանին նշանակել է Կանադայի թեմի առաջնորդական տեղապահի պաշտոնում, որպիսի նա թեմական խորհրդի հետ միասին կազմակերպի թեմական պատգամավորական 31-րդ ժողովը նոր ընտրություններ անցկացնելու նպատակով։ Առաջիկա օրերին Նաթան Արքեպիսկոպոսը կմեկնի Կանադա։ Այդ ընթացքում հրատարակչական բաժինը կղեկավարի Շահե Վարդապետ Անանյանը։ Հունիսի 23-ին Արագածոտնի թեմի Չքնաղ գյուղի Սուրբ Ստեփանոս եկեղեցու ուխտի օրն է։ Այդ առիթով Մայրաթոր Սուրբ Էջմիածնից Չքնաղի եկեղեցի կտարվի Մայրտաճարի ավանդատուն թանգարանում պահվող Սուրբ Ստեփանոս նախավկայի մասունքը։ Պատարագի ընթացքում հավատացյալները հնարավորություն կունենան հաղորդակցվել սրբի մասունքներին։ Թարգմանիչ վարդապետների Սուրբ Սահակ Պարթևի, Սուրբ Մեսրոպ Մաշտոցի և նրանց աշակերտների հիշատակն ամեն տարի երկու անգամ բազմաթիվ ուխտավորների է բերում մշակականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցի։ Մայրաքաղաքից բազմաթիվ հավատացյալների հետ միասին ուխտի էին եկել նաև այ բավակ դպրոցի սաները, ոգեկոչելու առաջին ուսուցչի Սուրբ ու նվիրական հիշատակը։ Հայ ժողովրդի պատմության և ազգի կյանքի մեջ թարգմանչած խորուրդը և նշանագրերի գյուտը այնքան կարևորություն է ունեցել, որ մեր հայրերը թարգմանչներին նվիրված ունեն երկու տոն, որոնք տոնվում են ամառը և աշնանը։ Առաջինը Սուրբ թարգմանչած հարց Մերոց Սուրբ Մեսրոպ Մաշտոց և Սուրբ Սահակ Պարթև և երկրորդ թարգմանչած ամբողջ փաղանգը։ 4-րդ դարի վերջին եկեղեցական պաշտամունքը հայ եկեղեցում կատարվում էր հունարեն և ասորերեն լեզուներով։ Երկիրը կանգնած էր ձուլման վտանգի առջև։ Այս պայմաններում Մեսրոպ Մաշտոց վարդապետը հայոց կաթողիկոս Սուրբ Սահակ Պարթևի օրհնությամբ և Վռամշապու արքայի աջակցությամբ ստեղծում է մեր սեփական գրերը։ Ըստ Մովսես Խորենացու, Սուրբն ապավինում է Աստծուն պահքով ու աղոթքներով, և Աստված լսում է նրան ու ցույց տալիս գրերը սքանչելի տեսիլքով։ Այբուբենի 36 տառերը դարձան վահան, պահպանելով մեզ ձուլման վտանգից։ Մեսրոպ Մաշտոցն իր աշակերտների հետ սկսում է թարգմանական գործը։ Թարգմանված առաջին նախադասությունն առակած գրքից էր՝ ճանաչել զիմաստություն և սխրատ, իմանալ զբանը սանճարով։ Թարգմանիչների գործունեությամբ սկիզբ առավ հայ թարգմանական և ինքնուրույն գրական ժառանգությունը։ Սկիզբ դրվեց մշակութային հզոր ընթացքի, քրիստոնեությունը խոսեց հայերեն, հաստատվեց հայ ինքնությունը։ Թե այսօր գոյատևում ենք, մեր լեզվի շնորհիվ ենք գոյատևում։ Բոլորս պիտի գիտակից լինենք այդ հանգամանքում և սրբերի բարեխոսությունը խնդրենք, որպեսզի մենք մեր լեզվի կրողը մնանք։ Մենք այսօր Երևանից մեծ օրհնությունների սպասումներով եկել հասել ենք Օշական, որպեսզի մեր գոհունակությունը, փառաբանությունը, շնորհակալությունը հայտնենք Աստծուն և Մեսրոպ Մաշտոցին։ Հավատացյալներն իրենց հարգանքի տուրքը մատուցեցին մեր հայրերի սխրանքին։ Ողջ օրվա ընթացքում Խաչքար տարերի մոտ պապիկները թորնիկներին, մայրերը զավակներին, ուսուցիչներն աշակերտներին պատմում էին գրերի գյուտի մասին ու պատգամում մշտապես արժևորել թարգմանիչ հայրերի գործը։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, եկեղեցական կյանք։ Ազգային արխիվի այս փաստաթղթերն ու լուսանկարները Ղրիմի հայկական եկեղեցիների ու հայ համայնքի մասին են պատմում։
Ղրիմի հայ գաղութը պատմիչներ չի ունեցել և ազգային արխիվում պահվող վավերագրերն ու արխիվային նյութերը խիստ արժեքավոր են։ Սակայն ամբողջը ցուցադրել հնարավոր չէ ցուցասրահի անհարմարության պատճառով։ Փաստաթղթերը հիմնականում 18-րդ դարավերջից մինչև 19-րդ դարասկզբին են վերաբերում։ Այստեղ ներկայացված են Ղրիմի տարբեր քաղաքներում գտնվող հայկական եկեղեցիները, հոգևոր ու աշխարհիկ գործիչները, դպրոցներն ու մշակույթի տները։ Հիմնականում բնօրինակներ են։ Ժամանակագրական առումով ամենահինը 1780 թվականի այս փաստաթուղթն է, որը տեղեկություն է պարունակում Ղրիմից հայերի տեղահանության և նոր Նախիջևանում բնակեցման մասին։ Արժեքավոր է նաև Հովսեփ Արղությանի, ժամանակի ռուսահայ թեմի առաջնորդի, որը հետագայում դարձավ ամենայն հայոց կաթողիկոս, օրհնության գիրը ուղղված Ղրիմի հայությանը։ Հետաքրքիր է նաև Ղրիմի երևելի հայերի ստորագրությամբ այդ փաստաթուղթը, որտեղ նրանք փաստաթղթով դիմում են իշխան Պատյոմկինին և Հովսեփ Արղությանին ճանաչում են որպես իրենց առաջնորդ։ Փաստաթղթերը նաև աշխարհիկ գործիչների մասին են պատմում՝ Այվազովսկի, Սուրենյանց, Կարամուրզա, Սպենդիարյան, մարդիկ, ովքեր ծնունդով Ղրիմից են և մշտապես աջակցել են հայ համայնքին ու եկեղեցիներին։ Ի դեպ, 2012-ին այս ցուցադրությունը կազմակերպվել էր նաև Սիմֆերոպոլում։ Առջևում նոր ցուցադրություններ են։ Սեպտեմբերին թորգում արքեպիսկոպոս Գուշակյանին և Երուսաղեմի հայոց պատրիարքարանին, ավելի ուշ նաև Գևորգ 4-րդ կաթողիկոսին ու Գևորգյան հոգևոր ջեմարանին նվիրված։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։Ուսումնական տարին ավարտվել է, բայց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Էրնեկյան հանրակրթական դպրոցում դեռ աշխատանքային բուրըն մթնոլորտ է։ Դպրոցի հոգևոր տեսուչ Տեր Վարդան Վարդապետ Նավասարդյանի գլխավորությամբ վարչական խորհուրդը քննարկում է ուսումնական տարում ամեն մի սանի ու մանկավարժի հաջողություններն ու բացթողումները։ Մեր դպրոցը տարբերվում է, որ մենք չենք բերում լավ երեխաներ, ցույց տալիս, որ մենք լավ երեխաներ ունենք։ Մենք մեր ունեցածը փորձում ենք զարգացնել, կամ բերում ենք միջակ երեխաներ և զարգացնում ենք դեպի լավը։ Ուրեմն, սա կարևոր նախապայմանն է, և հաջորդ կարևոր նախապայմանն է, դպրոցում խստորեն արգելված է որևէ տեսակի դրամահավաք, այսինքն շատ-շատ հարցեր կան, որ մեր կողմից և Վեհապար Հայրապետի և Մայրաթորի կողմից են լուծվում։Էրնեկյանցիները յուրաքանչյուր տարին նշանավորում են կրթական նոր ձեռքբերումներով ու հաղթանակներով։ Ավարտական հանդիսությանը նրանք հյուրերին ներկայացրեցին ողջ տարվա իրենց բարեփոխումները՝ նուրբ ծրագրի ներդրում, Էքսո համակարգիչների կիրառում և ավագ դպրոցի հոսքային դասարանների բացում։ Քիչ չեն նաև առաջիկա անելիքները։ Մենք լաբորատորիաները կնորացնենք եկող տարվա մեջ, արդեն 12-րդ դասարանը կասնենք խոսքային ուսուցման, որ նախորդ տարի մենք չունենք 10-րդ դասարանի համար, ու ամենակարևորը անհամբեր սպասում ենք նոր շենքին, որտեղ իրոք շատ անելիքներ ունենք։ Կրթօջախն այսուհետ կունենա նաև իր հիմնը, որը գրել են հայր Վարդանն ու հայր Կոմիտասը, այն առաջին անգամ հնչեց այսօր։ Դիպլոմներով ու նվերներով պարգևատրվեցին ուսումնական տարում աչքի ընկած ստեղծագործող, ընթերցասեր, ընկերասեր և լավագույն էրնեկյանցիները։ Ուսուցիչների աշխատանքը շատ խիստ կերպով ուսումնասիրվում է պարբերաբար և դրսից հրավիրված մասնագետների արտաքին ստուգումներ են կազմակերպում, ներքին ստուգումներ են կազմակերպում, դասալսումներ են կազմակերպում։ Հայր Վարդանը հավելեց, որ բացի գիտելիքից յուրաքանչյուր էրնեկյանցի կրթօջախից նաև սեր պիտի տանի։ Լուսինե Բալյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Ամեն վարկյան աշխարհը մեծ արագությամբ գրավող ինտերնետը նաև եկեղեցու և հոգևորականների առօրյայի մի մասն է դարձել։ Հոգևորականներից շատերը քարոշության նպատակով օգտագործում են ինֆորմացիայի տարածման այս միջոցը։ Կան բազմաթիվ հոգևոր կայքեջեր, բլոգներ։ Նախորդ տարեսկզբին դրանց թիվն ավելացավ ևս մեկով՝ sharakanner.blogspot.com։ Նոր էի ավարտել Գևորգյան ճեմարանը, ծառայության նշանակվեցի դիվանատանը և մեծ փափաք կար մեջս, ծառայությանը զուգընթաց, որևէ բան ձեռնարկելու,
YouTube կայքում, փորձեցի հոգևոր երկընտրել եւ զգացի, որ որևէ բան չունենք։ Մեծ հարստություն ունենք, մեծ ժառանգություն ունենք, հոգևոր երկեր շատ ունենք, սակայն համացանցում դրված չէ, տեղադրված չէ, ժողովրդին հասանելի չեն ձայնագրությունները։ Առաջարկ ներկայացրեցի ընկերներիս, մի քանի սարկավակների, միաբանների, Արսեն Սարգսակյան Զորաբյանը օգնեց։ Հայ եկեղեցական երգերի, տաղերի, մեղեդիների ու շարականների ձայնագրություններ, տեքստեր եւ նոտաներ։ Հայկական եկեղեցիների լուսանկարների, մանրանկարների ու սրբապատկերների համադրությամբ Հայրաղանը նաեւ տեսահոլովակներ է պատրաստում։ Facebook-յան էջին հետևող բազմաթիվ օգտատերերի խնդրանքով Հայսուրբ Նարտակ Սարգսակյան Ղևոնդյանի աջակցությամբ բլոգում նաեւ նոտաներ է տեղադրում։ Սուրբ Պատարագն օրինակ արդեն համացանցում է։ Օգտվողները շատ են եւ հաճախ օգտվողներն են առաջարկներ ներկայացնում, օրինակ մեծ պակը երբ սկսվեց, ինձ շատ նամակներ գրեցին, որ կարելի է ավակ շաբաթ ամբողջությամբ տեղադրել, որովհետեւ շատ է գործածվում եւ նույնիսկ քահանաներ, հոգեվորականներ շատ մեծ կարիք ունեն ավակ շաբաթվա շարականները ունենալու իրենց ձեռքի տակ, եւ ես տեղադրեցի։ Հայսուրբը ձայնագրությունները տարածելու թույլտվությունը ստանում է անձամբ կատարողներից՝ Կարինե Ավետիսյան, Հասմիկ Բաղդասարյան, Անահիտ Պապայան։ Եթե սկզբնական շրջանում համացանցում կար միայն մի քանի ձայնագրություն Լուսինե Զաքարյանի եւ Անուշաման Սրբազանի կատարմամբ, այսօր դրանց թիվն անցնում է 200-ը։ Միաժամանակ YouTube-յան իմ էջը ունեմ, որտեղ դնում եմ, տեղադրում եմ սուրբ գրային ձայնագրություններ, 4 ավետարանները, առաքելական թղթերն եմ հիմա ներկայացնում այցելուներին, եւ նաեւ քարոզներ, հայրաբանական քարոզներ, հայրաբանական բնույթի Սուրբ Գրիգոր Տաթևացու քարոզների ձայնագրություններ, ինչպես նաեւ վերջերս տեղադրեցի ամբողջ 150 սաղմոսները։ Հայրաղանը քահանայական կոչում ստացավ 2 ամիս առաջ, ուսակրոնության ուխտ ընդունեց եւ այսօր շարունակում է ծառայությունը վեհարանում։ Անդրանիկ Պատարակը Հայսուրբը Սուրբ Ռիփսիմե վանքում է մատուցել, անցնող կիրակի էլ մայր տաճարում էր։ Մի առակ պատմեցի, որ քրիստոնեության առաջին շրջանում է, եւ հեթանոսները բռնում են եւս մեկ զոհի, ում պիտի նահատակեն, կապում են փայտին եւ նետում կրակը, խմբված են ամբողջ հեթանոս բազմություն, ովքեր ցնցում հրճվում են, եւ մյուս կողմում թաքնված են մի քանի քրիստոնյաներ, ովքեր սպասում են, թե այս ամենը երբ պիտի վերջանա, որպեսզի գոնե նահատակվողի նշխարները վերցնեն եւ ամփոփեն հակնվածների միջից մի ծերքին մոտեն եւ ափով ջուր է լցնում կրակի վրա։ Ներկաները սկսում են ծաղրել, թե այդ մի ապջերով պիտի ամբողջ կրակը մարի, եւ կինը խոստովանում է, ծերքինը խոստովանում է, որ սրանով ես ցույց եմ տալիս իմ դիրքորոշումը։ Ես բացահայտում եմ, որ քրիստոնյա եմ, լույսը մեր մեջ է եւ լույսը երևում է։ Պիտի բացահայտվի մեր խոսքով, մեր գործերով, մեր առօրյայում, մեր հարաբերություններում։ Վիկտորիա Կարապետյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։